Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցն է, ինձ հետ զրույցում այսօր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, դերասան, բեմադրիչ Վիգեն Ստեփանյանն է։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ։ Կարոտել ենք ձեզ։ Չեմ կարող նույն ասել, քանի որ ամեն օր ինձ գոնե այլում տեսնում եմ դրա։ Չէ, նկատի ունեմ, ինչու՞ չկաք։ Էկրանին մի քիչ կաք։ Եթե լինեմ անկեղծ, չնայած մինչև վերջ անկեղծ լինելը երբեմն վտանգավորի դառնում, ինչ որ բան ուզում եմ դեռ պահեմ իմ մեջ։ Իհարկե դժվար է, իհարկե դա որոշ հարցերի հետ է կապված, հիմնականում նյութական, բայց չեմ կարող ինքս ինձ համոզել անել այն, ինչ իմ սրտով չէ, անել այն, ինչ որ կարելի է եւ չանել։ Համենայն դեպս մեծ ցանկություն ունեմ անելուց հետո անել արժեքավոր մի բան։ Ասում ենք անել այն, ինչը ձեր սրտով չէ, այսինքն ձեզ չի բավարարում այսօրվա։ Հայրենը չի բավարարում, կերպարի խնդիրները չեմ բավարարում, նրա, այսինքն թե սերիալում հա վերցնենք, նրա գիծը չի բավարարում, նրա անելիքը հստակ չի։ Միայն նրա համար, որ ինչ որ գա նստի Վարսիկ Սուրճ դիր խմենք, չէ, չեմ ուզում Սուրճ, Վարսիկն էլ չգիտես ովը, դա ինձ պետք չի, հասկանում եք, ես պիտի կարդամ դերը, այ դեպքում արդեն նյութականը կարևոր չէ։ Եթե ինձ հետ արկիրա դերը, կերպարը, ասելիքը, նոր շունչ է, նոր տեսլակ, մի հազարը մի բան, որ դու որպես դերասան սկսես մտածել, սկսես աշխատել։ Ես ունեցա այդ փորձը, «Կյանքի գինը» սերիալում խաղացի Վիկ Ամատանու դերը։ Ու չասեմ ինչ համբավ ձեռք բերեցի, որտեղ ամբողջ ազգովի նայում էինք այդ սերիալը։ Հետո ես ունեցա բազմաթիվ առաջարկներ։ Ես հրաժարվում էի, որովհետև 2.5 տարի ամեն օր լինելով էկրանի վրա, ես չէի ուզում դառնալ այն Արմենիայի զաստավկեր։ Ամեն երեկո ես կադրում եմ, չէ՞։ Արդեն պետք էր հանգստանալ, որովհետև ես նոր բան պարզապես չէի կարողանա անել։ Դա հնարավոր չէր։ Ես ստեղծեցի Վիկ Ամատուլին, հիմա պետք էր հանդարտել, հանգստանալ, պիտի մտածել, ստանալ նոր գրական նյութ ու դրա վրա աշխատել։ Իմ կարծիքով ճիշտը դա է։ Ցավոք սրտի հրաժարվելուց հետո ինձ սկսեցին չհրավիրել, ու այդպես մինչև այսօր։ Այսինքն առաջարկներ չկան։ Այո, ես չէ, կան առաջարկներ, բայց շատ։ Բայց ձեր սրտով չեն։ Շատ անհետաքրքիր։ Եթե ճիշտ ասեմ, անհետաքրքիր, հնարած, չգիտեմ, որտեղից վերցրած, անելիք չունեմ։ Օրինակ, շատ պարզ օրինակ եմ ասում, փոքր դեր խաղացի Հովհաննես Գալստյանի «Թողությունը» ֆիլմում։ Փոքր դեր, շատ փոքր։ Ինձ նույնիսկ ասում էին, դու այս փոքր դերում, հա, որտեղ շատ կարևոր ասելիք ունեի։ Իմ դերակատարումը, այսինքն ոչ թե ես, իմ դերը, իմ դերակատարը, իմ կերպարը շատ կարևոր էր այդ ֆիլմի համար։ Թեկուզ դա տևեր, չգիտեմ, 2 րոպե, էտեական չի, մեծ, փոքր, չգիտեմ, լեն, նիհար, ինչ կարևոր։ Կարևորը, որ դերդ ունենա ասելիք, որ դու լինես կարևոր այդ գործում, ոչ թե անցնես գնաս, կաս թե չկաս, ոչ մի տարբերություն։ Չէ։ Պարոն Ստեփանյան, քիչ առաջ այսպեսի մի բան ասացիք, որ եկավ մի պահ, որ հոգնեցիք ուրիշի կյանքով ապրել, այսինքն նկատի ունեիք տարբեր կերպարներ, տարբեր դերեր։ Գիտեք ինչ, ընդհանրապես այնպես ստացվեց, որ երբ որ ռուսական թատրոնը ես թողեցի եւ առաջարկ ստացա Հրաշնիկիչ Կապլանյանից աշխատել Սնդուկյանի անվան թատրոնում, շատ արագ 1-2 տարվա ընթացքում ես զբաղված էի գրեթե բոլոր ներկայացումներով։ Այ հաճույք, այ պահը ստեղծելու այդ 3 հոգու կերպարը կամաց սվաղվեց։ Դու գալիս էիր պարզապես գործի։ Հասկանում եք, ի տարբերության, այսինքն գիշերային պահակի, որը գալիս է նստում է ժամը 7-ին իր այդ բուտկում, հեռախոսը դերին, ես գալիս էի թատրոն, որ շորնա, այս շորնա, հակա մտաբեմ։ Ես զգացի, որ ինձ դա արդեն դառնում է անհետարկիր, ինձ համար դառնում է ավելորդ, առաջընթաց չկա։ Մեկ։ Երկրորդը,
Եթե մտածում ես, եթե ընդունակ ես ինչ-որ բան ենթարկելու անալիզի, տարբեր մոտեցումների, բովանդակությանը, դու չես կարող չցանկանալ առաջընթաց չապրել։ Դու ուզում ես ապրել այդ առաջընթացը։ Որն է այն։ Ես ունեի բարձրագույն կրթություն Պոլիտեխնիկական ինստիտուտում։ Շինարար եք դուք առաջին մասնագիտությամբ։ Շինարար ճարտարապետ։ Ճարտարապետ։ Ինձ պետք էր ինչ-որ մի նոր բան, եւ Փարք Տիրոջը իմ կյանքում կար Մարատ Մարինոսյան անուն ազգանունով մի մարդ, ես մի տարի սպասեցի, որ նստեի նրա կուրսը։ Մեկ հատ բարձրագույն ունենալուց հետո ես նստեցի երկրորդ կուրս, ավարտեցի ռեժիսորականը նրա համար, որ կարողանամ ստեղծել իմը։ Հասկանում եք, այսինքն տարբեր կերպարներ, մեկը մի քիչ ավելի հետարքիր, մեկը մի քիչ նվազ հետարքիր, չնայած Մհեր Մկրտչյանը բեմադրեց հատակում, գորկու։ Ես խաղում էի Սատուրնի դերը, 4 հատ ինստիտուտ արժեր այդ 1.5 տարին, ինչ մենք աշխատեցինք Մհեր Մկրտչյանի հետ, հասկանում եք։ 4 հատ ինստիտուտ, նրա ցույց տալը, նրա դատողությունը, նրա անհասկանալի տաղանդավոր լինելը, այդ չափանիշները շատ դժվար էր որոշել։ Մի անգամ իրոք դա իրական դեպք է, ասեց, այդտեղ էս ո՞նց ես խոսում։ Չգիտեր այդ մոնոլոգը Սատյանի հայտնի, մարդ դահապարտ է հնչում, չգիտեր։ Մենակ այդ առաջին նախադասությունը գիտեր, ու 40 րոպե ասաց այդ նախադասությունը։ Շատ տարբեր, լացելով, ծուկի գալով, աղաչելով, աղերսելով, կատաղելով, անգարման, ես ապշահար վիճակում նստած էի առաջի աթորին, վերջում վերկացավ, թափ տվեց, ասաց, հասկացար։ Ասի հասկացա, հենց հիմա բարձանում եմ դիմում գրել։ Ես այսպես չեմ կարողանում, ծախմող բանի միաց։ Ու հետո, որ արդեն խաղացինք, և ոչ միայն ես իմ մասին եմ ասում, բոլոր դերակատարները, բոլոր դերակատարները, Մհեր Մկրտչյանի ձեռքի տակ անցած բոլոր դերակատարները բեմում, արտիստ, արտիստ։ Դա այն թատրոնն էր, ոչ թե Արինը Ստիվարսիկ սուրճ խմենք, չէ։ Նրանք խաղում էին իրոք կերպարներ, մանավանդ հեղինակը տվել էր այդ հնարավորությունը։ Դժգոհ եք հիմա։ Ինչի՞, չէ։ Գիտեմ։ Մարդ երբ սկսում է, մի քիչ ոնց որ ափսոսանք կա դժգոհությունը։ Ափսոսանք չէ, ի՞նչ եք ասում։ Երևի ավելի շուտ սեր, կարոտ, սեփական քո հուշերի նկատմամբ, քո ապրած կյանքի նկատմամբ։ Իհարկե շատ բան կուզենաս, որ նորից կրկնվի քո կյանքում, բայց նաև գիտակցում ես, որ այն քարակուսի փոքրիկ այդ բանկա անունը պասպորտ է։ Հենց բացում ես, անճաշ փակում ես, դրում ես գրպանը, որ էլ չբացես։ Անցել է, ինչ որ կարևոր բաներ անցել է, դա պիտի գիտակցես։ Ու այլևս չես կարել կարողանել այն, ինչ անում էիր 40 տարեկանում, 50 տարեկանում, բայց հիմա կարող ես անել այն, ինչ կանեիր 60 տարեկանում, 70 տարեկանում, կյանքը շարունակական է։ Փարք Տիրոջը ես դեռ ոտքի վրա եմ, ոնց որ դա այդ վերնահարկը աշխատում է, Փարք Տիրոջը դեռ կա հետաքրքրություն կինոյի, թատրոնի հանդեպ, և կան առաջարկներ, բայց ինչ որտեղ մտնել, աշխատել, ամիսը մեկ անգամ ստորագրել, չէ, դրանից ինքս ինձ ուզում եմ զերծ պահել։ Լավ, ինչպես եղավ, որ Պոլիտեխնիկի շինարարական ֆակուլտետում սովորող երիտասարդը ինչ որ մի իդեալ եղավ, ինչ որ մեկը եղավ, ինչ որ շարժիչ ուժ եղավ, որ որոշեց, որ սա չի ախր իրենը, ինքը պիտի դերասան դառնա, ինքը պիտի սիրելի դերասան դառնա, ինքը պիտի արվեստիկ վաստակավոր գործիչ դառնա ապագայում։ Վաստակավոր գործիչն էլ շատ այդպես ինչ եղավ, ես էլ չհասկացա, որտեղ ոչ դիմել եմ, ոչ։ Բայց ի՞նչ պարտադիր է դիմել, գնահատել եմ։ Որոշում ընդունեց, լավ արի, շատ շնորհակալ։ Իմ աշատերն են, չէ ասում, ում են պետք այդ կոչումները, Հոլանդիան չունի, Հոլանդիայի վաստակավոր գործիչ, Ամերիկան չունի, հա, բայց դրա փոխարեն ենքան են տալի, որ դու դրա մասին չես հիշում։ Սա ինչ-որ մի խապկանք է, լինեց, համով կոնֆետ, մեկ-մեկ ծամում ես, հիշում ես, էտա, ուրիշ բան չկա։ Ինչ վերաբերում է դրան, գիտեք,
Ես հրաշալի մայր ունի, իրոք, շատ բան, ինչ որ թողել են ինձ, դարձել է ինձ հոգեհարազատ, շատ անգամ ինքս ինձանից դժգոհելով, բայց ես շարունակում եմ ապրել ինչպես նա կապրեր, եւ այն, եւ այն։ Մի անգամ նա ասեց, հայրը շատ կուզեր, հայրս շուտ գնաց կյանքից, որ դու դառնաս շինարար։ Նո արդեն ոնց որ թե չէր քննարկվում, ուր եմ ես գնալու, թեև մինչև 6-րդ դասարանը ես սովորել եմ Չայկովսկու անվան դպրոցում երաժշտական ջութակի բաժին եւ բավականին լավ էի նվագում, դա էլ ասեմ։ Ես ընդունվեցի ինստիտուտ եւ այնպես ստացվեց, որ երրորդ կուրսում, բայց քանի որ կար երաժշտական ինչ որ համեստ հնարավորություններ ունեի, մտա առաքյալներ խմբի մեջ Արթուր Մեսյանի հետ։ Առաջի քեյբորդիստն է։ Իհարկե իմ մակարդակը, նվագելու մակարդակը որպես դաշնակահար կամ քեյբորդիստ չէր բավարարում նրա պահանջներին, բայց այդ առաջի փուլում ես զբաղեցրի այդ պաշտոնը։ Զուգահեռ ինձ այն ժամանակ Պոլիտեխնիկ ինստիտուտը բավականին ուսանողական կյանքում, այսինքն բացի սովորելուց, ինչ ասես, կարելի հագիստ գայր ինստիտուտը սարած չմտնել, որտեղ ստեղ փորձ էր, ստեղ հանդիպում էր, ստեղ չգիտեմ, իրոք շատ հարուստ կյանքով էինք ապրում։ Առաջի ԿՎՆ-ի թիմը ստեղծվեց, Պոլիտեխնիկ ինստիտուտի թիմը, առաջի թիմն էր, Արա Երնջակյանի ղեկավարությամբ, ու ես մտա այդ թիմի մեջ։ Բացի այդ, ինչքան ուսանողական գարուն կար, տեքստը բերում էին, տալիս էին ինձ, ռուսերենս հայերենի պես էր, ես դժվարություններ չունեի, թե պետք է ռուսերեն էի վարում, պետք է հայերեն էի վարում, մի խոսքով բեմը դարձավ ինձ հարազատ։ Եվ հետո արդեն ինստիտուտն ավարտելուց հետո շատ պատահական իմացանք, որ ընդունելություն կա ռուսական թատրոնի ստուդիան, վերջի օրով եկավ, ոչինչ չիմանալով, բացարձակապես անպատրաստից, որովհետև գալու նպատակը բոլորովին այլ էր, ինչ ստուդիա, ինչ բան, մենք ուրիշ նպատակներ ունեինք, Ալեքսանդր Գրիգորյանը լսեց ինձ, ասաց, նստի այդ լավ, որտեղ ես, ինչ ես, ուր ես, ինչ գիտես, ինչ չգիտես, որտեղից այդքան լավ ռուսերեն գիտես։ Բայց դա երկար չտևեց, ընդամենը 2 տարի, մինչև ստուդիան ես ավարտեցի, և Հայֆիլմ կինոստուդիայում այդ ժամանակ ձայնագրում էին 2 ֆիլմը, Մեսնիկյան, Ֆրունզե Դովլաթյանի հետ։ Դե պարզա, Խորեն Բաբկենչի Աբրամյան, որ Մեսնիկյանի դերնախաղում, ես ձայնագրեցի, իմ ձայնը բռնեց Կարլոսի Մարտիրոսյանում, դերասանի իմ լավ բարեկամն է, հիմա Միացյալ Նահանգներում է, ինքը չկար արդեն, արդեն գնացել էր, ես պիտի ձայնագրեի նրան, կարդայի իր կարդացած տեքստերը, ասած դերը։ Կարդացին Խորեն Բաբկենչի հետ, դատարտ տվեցին, ասեց, որտեղ ես, ասի ռուսական թատրոնը, որ լավն էլ հայերեն ես կարդում, ես էլ ովապես հիշում եմ, ասի ոչինչ, որ Երևանցի տղա եմ, հայերեն չկարդա, մինչեր եք կարդա, հատուց հանգիստ խոսում ես, ասի ինչ ասեի, լավ, վաղ իրար հետ գետանք Ղապլանյանի մոտ, ես սարսափելի բան է խոսում, ոնց, Հրաչյա Ղապլանյանի մոտ։ Ձայնագրությունից հետո գնացինք Սուրբիկյան թատրոն, հենց մտանք, Ռաշնիկի չասեց, հա, գիտեմ, այդ ղանստի դիմում ուտ գրի, վերջ։ Բայց որտեղից գիտեր։ Երևի տեսել էր, կամ երևի ինչ-որ բան դուր էր եկել, համենայն դեպս ես ձայն չեմ հանել։ Եվ վերջի հարվածը, որ այս Խորեն Աբրամյան կատակ չէ, թե թե կարողանաս նույն մեքենանս տես գնահաս, նա ծանոթացնի քեզ Հրաչյա Ղապլանյանի հետ։ Առաջի փորձը, որին ես ներկա եղա, ես մտա ու տենց մի 10 րոպե դռներում մնացի, որտեղ սեղանի շուրջ ստաց էին Սոս Սարգսյանը, Վլադիմիր Աբաջյանը, Մետաքսիա Սիմոնյանը, Վարդուհի Վարդերեսյան, ես հասկացա, որ ես հիմա նրանց հետ, եթե աստված տա կարողանամ գոնե կարդամ ինչ ա գրած է, արդեն լավ ա, ի՞նչ թեր, ի՞նչ բան,
շատ ջերմ, շատ սիրալիր ընդունեցին, շատ տենց օգնեցին։ Մտնոլորտը շատ ընկերական էր։ Չկար էլ, ինձ մենք աստղեր ենք, դու ընդ է գնա, վազվզի մինչև մենք գանք։ Շատ ջերմ, շատ սիրալի։ Այնտեղից հետո սկսեցին հեռուստաներկայացումները, կինոնկարահանումները, ու ես մտա այդ… Աշխար։ Այո, այդպես ասենք աշխար, մինչև եկավ ձեր ասած այդ գաղափարը ստեղծելու իմը, ու ես ստեղծի Մետրո թատրոնը։ Մենք Մետրո թատրոնի մասին կխոսենք, այս տարիներին հաստատ եղան դժվարություններ, ձեր երկրորդ մասնագիտությունը նկատի ունեմ, հիմա էլ դերերը ձեր սրտով չեն, առաջարկներ երբեմն չկան եւ այլն, բայց չեք մտածել, եթե դուք ձեր առաջին մասնագիտությամբ հանկարծ աշխատեիք, դուք հիմա կարող էիք շատ փողեր ունենալ, դուք հիմա կարող էիք խնդիրներ չունենալ, ի վերջո շինարար ճարտարապետը այսօր մեր կյանքում պահանջված մասնագիտությունն է։ Ափսոսանք չեղավ։ Չէ։ Գիտեք ինչ, երևի դա արդեն գալիս է տղամարդ լինելուց։ Արել ես տերեղի առածդ։ Չփոխվեց, սկզբունքը չփոխվեց։ Ես, հիմա ասենք, թե ես նստեցի, բայ քորան, համ ես այդպես, բայ ի՞նչ կփոխվի դրանից։ Հասկանում եք, ի՞նչ կփոխվի, կամ ավելի ճիշտ, ինչին ես կհասնեի ճարտարապետ կամ շինարար լինելով, հա, մի երկու կոպեկ ավել, երկու կոպեկ պակաս։ Ես երբեք ֆինանսական դժգոհություն չեմ ունենում, գոնե հրապարակավ։ Կարող է տանը նստեմ, սուրճը սարքեմ, ասեմ, արա դե լավ է, ես մեկն էլ գրած։ Բայց դա ոչինչ չի նշանակում, կինս լսում է հերիկը, ինքը շատ լավ հատկություն ունի, ինչ որ պետք չի հիշել, չի հիշում։ Լսում է մոռանում, ու լավ է։ Ես իրոք մի պահ եղավ, այ մինչև կյանքի գինը, որ ես Մոսկվա այստեղ մի նկար, ես տեսա այս ձիու հետ։ Взрослая жизнь девчонки Полины Субботиной. Դա շատ լուրջ գումար էր, որ ես ստացա այդ նկարահանումների համար։ Զուգահեռ 4 ֆիլմ ես առաջարկներ ստացա։ Երկրորդ ռեժիսոր կար Տատյանա Կուրիլովա, եթե ճիշտ եմ հիշում։ Ասաց, միայն դու մնա Մոսկվա, ես քեզ խոստանում եմ, $2,000-3,000 դու ամիսը ունես։ Նու այս ժամանակ լավ էին վարձատրում, հիմա Մոսկվայում էլ է իջել վարձատրությունները։ Բայց, նու ես արդեն այդ մարդկային տեսար, ես առանց Երևանի չեմ կարողանում, շատ դժվար եմ ապրում առանց Երևանի։ Քանի անգամ Բեյրութից մենք մի բան էի բստրում, ինչ մի շաբաթով գնամ կամ, ինձ մոտ դա արդեն ոնց որ օրգանիկ աս, իմ ներքնաշխարհն է։ Ես պետք է մի հատ Պրոսպեկտով անցնեմ, մի հատ, չգիտեմ, Կազերյոկում, Ռիպսիկի մոտ սուրճ խմեմ, ու այդպես… Ռիպսիկի սուրճը ամբողջ Երևանը գիտի։ Հասկանում եք, այսինքն ընկերներիս տեսնեմ, ընկերներիս հետ ժամանակ անցկացնեմ, ինչ որ բաներ նայեմ, ինչ որ բաներ լսեմ, սա իմն է, հասկանում եք, շատ կարևոր մի բան կար։ Ունակ իրոք Լիբանանում, երբ որ տիկնոջս հետ աշխատում էինք, իսկ սկիզբը ինքը դրեց, ինքը ստեղծեց Լիբանանում թավջութակի դասարան, որ մինչ նրա այնտեղ հայտնվելը ուղղակի գոյություն չուներ։ Ու մինչ հիմա այսօր ներկա Լիբանանում գործող թավջութակարները նրա աշակերտն են։ Ու երբ որ մի պահ, որտև ով եկավ Հայաստանից աշխատելու, մնացին ուղղակի, չէ, ասենք, ներեղուց կաշխատենք, ինչ կա որ կաշխատենք, բայց… Ու Փարտիրոջը ինքը նույն գաղափարի էր, նույն դավանանքի էր, ինքը կասկածի տակ չէ առնում… Ավատարիմ էր… Նույնն էլ աղջիկս է, հիմա որ ապրում է Փարիզում, ոնց էլ մի բան հնարում է, երեխեքի մատևի տակ գալիս է, երկու-երեք շաբաթ մնում է, դե պարզ է, Մարտոն դեից արդեն դե երիկ եղավ բան եւ այլ, գնում է հետ։ Ու լավ է, որտեւ ինչ որ պարագաներ կան, ինչ որ գաղափարներ կան, որոնք պիտի քեզնից բաժան չլինեն։ Ինձ համար դա Երևանն է, Հայաստանը։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցն է ինձ այդ զրույցում այսօր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, դերասան, բեմադրիչ Վիգեն Ստեփանյանն է։
Շարունակում ենք զրույցը Վիգեն Ստեփանյանի հետ։ Պարոն Ստեփանյան, 92 թվականին հիմնեցիք շատ յուրօրինակ թատրոն, մետրո թատրոնը։ Ու գույն էր Երևանի մեջ, դա գույն էր, հատկապես կենտրոնից կտրված ու շատ հետաքրքիր գույն էր։ Ովա գալու երրորդ մաս։ Բայց ես տեղ չունեի։ Իրո, դալիճում տեղ չկան։ Հա, ես դա գիտեմ, ես հիմա դա կասեմ, ես մեծ պատմություն ունեմ մետրո թատրոնի հետ կապված։ Եվ մանկությանս հետ է կապված, եւ մինչեւ այսօր հիշում եմ։ Գաղափարը որտեղից։ Չէ՞ որ այն ժամանակ ամեն դեպքում կենտրոնում կար Սունդուկյանի թատրոն, դրամատիկական, Ստանիսլավսկի, մշակութային կյանքը կենտրոնում շատ աշխուժ էր, ինչու է կակ երրորդ մասում, այն էլ մետրոյի անցումում և բացեցիք այդքան հետաքրքիր թատրոն։ Նախ ասեմ, որ ինչպես որ արդեն ասացի, որ ինձ համար կարևոր էր ստեղծել իմ, նախ և առաջ ինքս ինձ հետ բոլոր հաշիվները պարզաբանելու համար, կարող եմ թե ոչ, իրավունք ունեմ թե ոչ, բեմադրություն անողը նախ և առաջ պիտի կա իրավունք ունենա յուրաքանչյուր դերասանին ոչ միայն թելադրի, դա նրա անգերը, հարազատը, չգիտեմ ով, ինչ ուզում եք ասեք, նա պիտի կարողանա առնի իր մեջ ամբողջ խումբը և ոչ միայն դերասան, նկարիչ, կոմպոզիտոր, բոլոր նրան դրամատուրգ, որ աշխատում է ներկայացում նրա, որ ի վերջո դա այն արդյունքը, որի համար նախ և առաջ պատասխանատու է նա։ Այդ էր ինձ համար կարևոր, որովհետև ես ընդհանրապես կարծում եմ, որ մարդ, որը չի դաստիարակել իր մեջ պատասխանատվության զգացումը, ոչ մի լավ բան նրանից մի սպասում։ Եվ շատ շատերիս խնդիրը դա է, երբ մարդիկ իրենց տեղում չեն և հետո էլ պատասխանատու չեն իրանց արածների համար, բայց դա անցան, կարևոր չէ։ Նախ շատ բախտորոշ էր հանդիպումը Հենրիկ Իգիթյանի հետ։ Հենրիկ Իգիթյանը ուներ սիրելի արտահայտություններ, նրանցից մեկն էր, ահա քեզ կարտ բլանշ, արա, բայց եթե չկարողացար, ինձանից չնեղացար, նեղանաս, և նա տվեց ամենակարևոր շենք, ճիշտ է այդ շենք ավերակ էր, ճիշտ է բեմի և սրահի փոխարեն մեծ փոսեր, որի միջից ինչ ասես երևում էր, արմատորայից… Երկու քայլի վրա մշտապես ցուցադրվում էին հնդկական ֆիլմեր… Ու այդ հնդկական ֆիլմերը ոչինչ, հետո ավելի վատ բան սկսվեց, հրապարակում կամաց-կամաց սկսեցին… Առևտուրը… Ձայնը տենց սրահներ բացել և նենց հնդկական երաժշտությունից մինչև լսում էր փորձի ժամանակ, չեք պատկերը չում, ինչ ստերով, ինչ համոզներով, ինչ կանյակ խմելով, ասում ենք սրա ձենը կտրի, գործենք կա, հասկանում ենք։ Եվ դա էլ մի կողմ, եթե դնենք, կողքս հավաքվեցին շատ հետարքիր ու տաղանդավոր մարդիկ, Նիկոլայ Ծատուրյան, Անել Բակյան, Լևոն Հարությունյան, Նիկոլայ Ծատուրյանի կուրսը ավարտական, իմ արձագանքի տղաները Գրիշա Աղախանյան, Դավիթ Սմբատյան, այսինքն այնպես չէր, որ մենք տենց վերկացանք, չէ, այ դա այն է, ինչը այսօր ոչ ամեն մի թատրոն ուներ, դա թիմ էր, որը չէր հարցնում, ինչքան եմ ես ստանում, չէր հարցնում սա հանգստյան օր է թե բան, չէ, որ ժամին պետք էր նրանք ներկային, մինչև ինչքան որ պետք է մնում էին ու ստեղծում էին այն, ինչ հետո դարձավ մետրո թատրոն։ Ես շատ ինձ լավ եմ զգում, որ հեղինակներից եմ այս ստեղծման, բայց մի մենակս ոչինչ չէի անի։ Իհարկե այդ բոլոր խմբի ներկայությունը, նրանց աջակցությունը և նրանց տաղանդը շատ մեծ կարևորություն ուներ այդ ամենի մեջ։ Դե իսկ հետո եղավ այն, ինչ եղավ։ Դուք մոտ 10 տարով բացակայեցիք, երկրից թողեցիք, 14 թողեցիք մետրո թատրոնը։ Այնքան էլ չթողեցի, հիմա ես չեմ ուզում անցյալի ինչ-որ դու ասացիր, նա ասացի մեջ մտնել, դա ոչ մի բան չի դա։ Պարզապես մի պահ մետրո թատրոնում ստեղծվեց մի մթնոլորտ, որը ինձ հարազատ չէր, իմ ստեղծած մթնոլորտը չէր,
ինչ որ հերացնել, հրամաններ, պատիժներ, չնայած եւ ես գերսական ղեկավար եմ եւ տնօր եմ եւ մեղմացած աճ ձերքսներ կտրում, ձախ ձերքսել կտրում, բայց ես թողեցի, մտա Իգիտյանի մոտ, մենք լավ այդպես պատերազմ ունեցանք, տեսում ասաշով բան ինչ ասես ասեց, ասի չէ գերս։ Ու մանավանդ արդեն իրոք հոգնել այդ մութ տարիներին, դուք չեք պատկերացնում մետրոկայանից, Գարեգին Նժդե մետրոկայանից, պաշտոնական թղթերով, ստորագրություններով հաստ այսպիսի կաբել էի մտցրել թատրոն, որ միշտ լույս ունենայիք, դե լավ, միջև երբ, ճիշտ է, ընդամենը մի լույս էր, որ Երևան բեմում ինչ է կատարվում, բայց ունեի։ Պես դահլիճում ցուրտ էր մեկը։ Դահլիճում ցուրտ էր, աթոռները մաշվում էին, գումար չկար, ու այդ չեք պատկերացնում, հիմա որ հիշում եմ, չէ, այդ ամեն օրվա պայքարը, շատ պարզ մի օրինակ, հիմա երբեք չեմ պատմել դրա մասին, հիմա եթե ասես ԴՍՊ է պետք, քեզ 60 խանութի հաստեքը տան, 160 ԴՍՊ-ի տեսակ կառաջարկեն, ուզում ես փոխանցումով, ուզում ես կանխիկով, այն ժամանակ ԴՍՊ-ն ու չգիտեմ ինչին հավասար կարող եմ դնել, որ ուղակի չկար։ Եվ փաստ տիրոջ եղավ, շատ պատական հանդիպում Կարեն Սերոբշտե Մրճանի հետ, մյուս օրը ԴՍՊ-ն դրեցին թատրոնի դռան։ Հասկանում եք, ու այդ ԴՍՊ-ն մեզ համար մի ամսվա պատերազմ էր, որտեղ պատը կամ պտի ցեմենտ, բետոն, քար, ավելի ցած, կամ ուղղակի երկու ԴՍՊ-ն դնենք, չկար։ Այ դա էլ էր իմ բաժինը, դա էլ է ստիպված լուծում։ Գիտեք, ես ծնվել եմ մեծացել եմ Շենգավիթում, այդ անմիջապես մետրոյի հարևանությամբ, ու միակ տեղը, որ ես առանց ծնողների հսկողության եւ անարգել կարող էի գնալ եւ գալ, երբ ուզեի, դա մետրո թատրոնն էր։ Նստում էի Շենգավիթից, գալիս էի երրորդ մասի, իջնում էի, փողոց էլ դուրս չէի գալիս։ Ու ես ձեր բոլոր ներկայացումներին եմ եղել։ Ես սիրահարված էի Ուիլի Թիթիջիկ, երեքն էլ մի աղջիկ, որտեղ խաղում էին Աննա Էլբակյանը եւ Լևոն Հարությունյանը, գլխավոր դերում։ Հետո ես էի միանում։ Այո, հետո դուք էիք միանում։ Եվ չի եղել մի ներկայացում, որ ես նստած չլինեմ Ուիլի Թիթիջիկ, անգիր գիտեի։ Ու վերջում էլ չլացեք։ Լացել եմ ամեն անգամ։ Ու գիտեք, ես ինչ եմ հիշում, ես որ գալիս էի թատրոն, դուք պարտադիր կամ ֆոյեի կողմերում էիք, դուք այնտեղ էիք անընդհատ։ Այս ապրում են։ Դուք նայում էիք հանդիսատեսին մտնող, դուք հետևում էիք ինչեր։ Ես նույնիսկ հիմա կարող եմ ասել, դուք ինչ գույնի բաճկոն էիք հագնում։ Այ ես այն ժամանակ ես մի քանի հատ մեծ չէի։ Այսինքն այդքան ձեր ստեղծած թատրոնը իմ համար, տեսեք ինչքան տարի անցել, բայց ինչքան ու ես չեմ եղել, մենակ սերունդ էտեղ մեծացավ։ Իսկապես էտեղ սերունդ մեծացավ։ Մի շատ օրինակ ինձ թվում է, շատ վառ մի փոքրիկ դետալ է, բայց ամեն ինչ ոնց որ դնում է իր տեղը։ Ներկայացումը վերջացավ, չէ՞, սովորաբար որևէ թատրոնում ներկայացումը վերջացավ, դերասանը հանեց գրիմը, հագնվեց, գնում է տուն, արդեն մեզ մոտ ուրիշ է, միշտ ֆորշին էին ուղարկում, որտեղ ֆորշի հետ ես լավ էի, սիրում էի իրան, դուրը ծեծում էր, շատ լուրջ դեմքով ասում էր, 123 ռուբլի հավաքել ենք, ինչ կասես շեֆ, դա իսկ այնպես նորմալ սեղանկցելը 400-500 ռուբլի, հետ նշանակում էր, ես պետք է ավելացնեի, որ գոնե մի բաժակ բան խմենք, մի հատ ջան ասենք, ջան լսենք, նոր գնանք, բայց ներկայացումից հետո, ներկայացումից առաջ դա բացառված էր։ Օրինակ մեր թատրոնում էին Նարինեն Ալեքսանյան, այսօր առաջատար դերասանուհիներից է Պարոնյանի անվան թատրոնի, ամուսինը Վարուժանը Մանուկյան, հասկանում եք, ով կարող այ աստված ոչ մարդ ես, մոռացանք, բայց իրոք այնքան հարազատ էին, այնքան նվիրված էին իրար բոլորը, ֆորշի այդ հայտնի երգը, Մերի Ջերի, ծովն ու ես,
Այդ մեր ներկայացման հաջողակ հետևանքներն են։ Ինչևէ, ես շատ ուրախ եմ, որ այդ մի շրջանը իմ մասնակցությամբ, գուցե մասամբ նաև հեղինակությամբ ես ապրել եմ, որտեղ այնտեղ կար իսկական ընկերություն, իսկական արվեստ կար։ Արվեստը, գիտեք, ես խուսափում եմ ինքս իմ առածին գնահատական տալ, մասնագիտական գնահատական, բայց կար ամենակարևորը, այն ջերմությունը, որ յուրաքանչյուրս կարոտ ենք, այն մարդկային փոխհարաբերությունը, ազնիվ աչքերը, որ դու կարող ես մարդուն վստահել և չմտածել, որ ասեց սա, կարող է հետո դառնալ, նա։ Մենք մի շաբաթ առաջ Աննա Բակյանի հետ հանդիպեցինք պարզ ճշմարտություններում, այն հաղորդմանը, որ ես եմ վարում, ասես 15 րոպե առաջ ենք բաշխվել, հասկանում եք, այդ ջերմությունը, այդ հարազատությունը, այդ մարդկանց մեջ իրար հանդեպ մնացել է, դա շատ մեծ մարդկային ձեռք բերում է, մասնակիտականը թողենք մի կողմ, մեկի համար ես լավն եմ, մեկի համար վատն եմ, մեկի համար չգիտեմ, ինչու դա չկարող։ Այ ես գիտեմ, որ զուտ մարդկային տեսակետից կան մարդիկ, որոնցից կյանք եմ ապրել, ազնիվ եմ ապրել, արդար եմ ապրել, ու այդ գանձը, այդ հետևանքը որպես գանձ, ինձ այդ կմնա մինչև վերջին օրս։ Նոր ասացիք 29 պիես եք հեղինակել։ Գիտեք ինչ, ես էլ եմ զարմացել, որտեվ տենց միտեղ CV-ի էի լրացնում, ձայնց խնդրեցին, հեղինակել չէ, մոտ 7-8 հատը թարգմանել եմ որպես թարգմանիչ, մոտ երևի 10-12, հատը չեմ, չգիտեմ էլ, չեմ աշվել, բեմականացրել էր, մի մնականում Փարք Տիրոջը, Հանճարեղ Լորեցին, Հովհաննես Թումանյան այնպիսի հեքիաթներ է գրել, որ բեմականացրու ու էլի տեղ կա։ Դա է, և արդեն որպես հեղինակ, ինչ-որ նյութերի հիման վրա ունեմ մոտ 7 գործ, ինչ եղավ իրերը չեմ էլ աշվել, ու 2 գործ էլ ունեմ առանց որև է նյութի վրա հիմնվելու, ուղակի իմ հեղինակությամբ, և շատ մեծ հույս ունեմ, որ նրանցից մեկը շուտով կբեմադրվի։ Հա, մեծ հույս ունեմ, որովհետև լավ երեխեք են, լավ մտնոլորդ է, լավ փոխհարաբերություններ են, իմ հանդեպ բավականին հարգալից լուրջ ու մարդիկ, որ վստահում են, ոնց են, չգիտեմ, այդ վստահությունն է իմ հանդեպ, ուրեմն ես պիտի համապատասխանեմ։ Դուք պիես հեղինակում եք, թարգմանում եք, դուք բեմադրիչ եք, ռեժիսոր եք, դուք դերասան եք, բավական մեծ ճանապարհ անցած բոլոր տեղերում, ձեզ հիմա միայն ֆինանսն է խանգարում նորից սեփական ինչ-որ բան ստեղծելու համար, դուք բոլոր նախադրյալներն ունեք, պարոն Ստեփանյան։ Շատ շնորհակալ եմ, գնալով, ու չեմ ուզում ասեմ տարիքից է, բայց ես ավելի բծախնդիր եմ դառնում, ավելի ու չեմ կարող ասել, ավելի ազնիվ եմ դառնում, որտեվ ոնց որ թե գոնե մասնագիտությանս մեջ ես կեղծավորություն ընդհանրապես չունեմ, բայց եթե, օրինակ, ես լինեմ թատրոնի ղեկավարը, ես պարտավոր եմ նախ և առաջ դերասանից և բոլոր աշխատողներից պահանջել ամենալուրջ կարգապահությունը, դիսցիպլինան շատ կարևոր է թատրոնում, բայց դրանից էլ ավելի կարևոր է, ես պիտի կարողանամ դերասանին համապատասխան իր տաղանդին, իր առած գործին վճարել, հասկանում եք, այսօր վճարելով դերասանին 60-70 հազար, ես չգիտեմ դա ոնց անվանեմ, ես ոնց նստեմ այդ աթոռին, ես միչոր բարկանամ կամ պահանջեմ կամ ստիպեմ, տվածը տես չի, ու վերջանում այստեղ ամեն ինչ վերջանում, այսօր բոլոր զուտ մեր մասնագիտության, դերասանի մասնագիտության ամենամեծ խնդիրներից մեկը դա է, իվերջո այդ տաղանդ ասացը, շնորհք ասացը, դա ինչ-որ հեղեղուկ մի բան չի էլի, որ տարածվում է, այսօր ծովա վաղը կդառնա օվկիանոս, ոչ, դա ինչ-որ մի հստակ չափաբաժին է, որը տարվում է մեկին շատ, մեկին քիչ, ու ինչքան դուք ու չափաբաժինը տարբեր տեղեր
ցրես։ Էս դուբլաժի վրա, էս չգիտեմ հարսանիք վարելու վրա, էս չգիտեմ սերիալում նկարվելու վրա, ինքը կարողա չվերականգնվի։ Իսկ հետո գա մի պահ, ու դու հանդիպես շատ լուրջ մի գործի հետ, ու տեսնես, որ չես կարող, չես կարող։ Իվերջո իսկով ասաց, որ ամեն մարդ, ամեն բան կարող է խաղալ։ Միխայել Չեխովը ասել էր, Միխայել Չեխովը, դա Անտոն Չեխովը, չէ, ասել էր, լավ դերասանը կարող է և տապալվել, վատ դերասանը բոլոր դերերը կխաղա։ Այսինքն հավասար, առանց որևէ տարբերությամբ, հենց կասի էլի, խոսքերը կասի, չէ, այ ստեղծել կերպար, ստեղծել իրոք տեսակ, ինչ որ մի միտք գաղափար, որը կմնա հանդիսատեսի մոտ։ Իվերջո մենք ով ինչ ուզում է ասի, աշխատում ենք հանրության համար, հասարակության համար, մենք պարտավոր ենք նրանց հետ լինել նույն կետի վրա, համաշունչ, եթե չկարելի այդպես ասել, լինել, որ մեզ ընդունեն, մեզ հասկանան, ինչ եմ ես ուզում ասել, դա շատ կարևոր է, այլապես ինչ, եկար նստեցիր, դու նստի, դու վեկաց, հա հիմա տեղերով փոխվեք, դու նստի, դու վեկաց, դա ռեժիսորա չէ, երևի էլ, չգիտեմ ինձ այդպես։ Նկարահանումների ժամանակ բեմում փոքրիկ տապալումներ ունեցել եք, դուք նոր տապալման մասին բան ասացիք։ Իհարկե։ Այսինքն դուք լավ դերասան եք, պարոն Ստեփանյան, եւ դա բաղուց գիտեք։ Ես չեմ ասել, ես ասում եմ, որ տապալում ունեմ։ Չեխովն է ասել, չէ՞, որ լավ դերասանը տապալում ունենում է։ Բայց մենք ծանոթ չենք Միխայել Չեխովի հետ, ես ուղղակի գրառումներ նկարտած։ Գիտեք ինչու, ինչ ասել է տապալում։ Դա եղել է ավելի շատ երիտասարդ տարիներին, երբ որ ես հանձ եմ առել անելու մի գործ, որը հիմա չի, որը ինչ-որտեղ հակառակ է ինձ, վերջերս էլ մի դեր այսպես պատահեց ուղղակի խաղացի, որը կարողի եմ չխաղալ, ոչ այդ դերը ինձ մի բան տվեց, ոչ էլ ես այդ դերին մի բան տվեց, հասկանում եք, բայց այստեղ ահ ճիշտ պահին լիր արկա, ընդ որում սա պատանի հանդիսատեսի թատրոնի նկարն է, Հակոբ Ղազանչյանի հետ մենք գնացինք Բիշկեկ և խաղացինք տեղին Չինգիս Այմատովի անվան ռուսական դրամատիկական թատրոնի դերասանների հետ, դա համայնական ծրագիր էր, ուր Ռուսաստանն էր, Ղրղստանը, Հայաստանը, էլի ինչ-որ մի երկիր, հենց տարբեր տեղերից հավաքվել էինք մի տեղ և բազան ուրեմն Բիշկեկում էր, ու խաղացինք, չասեմ, լավ անցավ, շատ լավ անցավ, ու հանկարծ, ու պարզվեց, որ դահլիճում տարբեր երկրներից լրագրողներ են նստած, ու հարցեր են տալիս Աստված Եվրոպայի, այ ան ինձ տգրել է լիրի կերպարի այստեղ, հիմա դու այդ ցավը տանեմ, ան ինձ տգրել է, լավ արել, դուք շատ ճիշտ կրկնեցիք այս գաղապարը, ես չէի կարտացել այդ գաղապարի բացի, ուս լուրջ տեսքով ասում է, այո, ես փորձել եմ, դե ինչ անես, ձեր ռուսերենը պարզվեց, որ Ղրղստանի ռուս պաստորեն բնակիչները ունեն ակցենտ, չգիտես ինչու ինձ մոտ այդ ակցենտը չնկատեցին, ես էլ ունեմ, բայց իրենք չնկատեցին, և դա իրոք դարձավ երևույթ, ես կատակ չեմ, իրոք դարձավ երևույթ, հետո վերադարձանք, նույնը կրկնեցինք այստեղ Վրաստանի ռուսական թատրոնի դերասանների հետ, ու կարծում եմ, որ չեմ ասում որակի մասին, ճիշտ հասկացեք, ոչ ինձ եմ առաջ տանում, որ Հակոբ Ղազանչյանին, բայց այդ տարբեր երկրների, տարբեր դերասանների, տարբեր էսթետիկայի, տարբեր կուլտուրայի դերասանների միասին բեմ անել արդեն հետա, և ինչ Շեքսպիր լիրարկա։ Գիտեք, այս տարիների ընթացքում դերասաններին նկատի ունեմ, ով մի քիչ դժվարացավ ապրել, վերջո թողեց գնաց Հայաստանից և ոնց որ դրսում վատ չեն ապրում, վատ չեն աշխատում ու վաստակում, դուք էլ գնացիք, հետ եկաք, դուք ունեք հիմա շանսեր էլի գնալու։ Միշտ։
Գիտեմ, որ ունեք շանսեր, առնվազն Միացյալ Նահանգներ ու Ֆրանսիա ունեք այդ շանսերը, Բեյրութ էլ, ինչու չեք գնում, դուք կարող եք ավելի լավ ընտեղ ապրել։ Ես մտածել եմ դրա մասը, մի պահ եղավ Բեյրութում, իրոք շատ լավ պահ էր, նյութապես, իրոք ես իմ գործի մեջ ազատ է, ստեղծեցի մանկական թատերախ Արեք, որ առ այսօր կա, մի պահ եղավ, սկսեցի ղեկավարել Գասպար Բեկյան թատերախումբը, իսկ այնտեղ վճարվում էր ամեն ինչի համար և լուրջ էր վճարվում, շատ պատահական, ասում եմ շատ պատահական, բայց ճարտարապետական ունակությունները օգուտ տվեցին, ես բացեցի անձնական ցուցահանդես, որը այնքան մեծ հաջողությամբ անցավ, որ պատվեր եկավ երկրորդ ցուցահանդեսը անելու ընդ որում Ռաֆիկ Հարիրի ցուցասրահ։ Ռաֆիկ Հարիրին Լիբանանի վարչապետ է, արաբ, որին պայթացրին մեքենան եւ այլն։ Այսինքն, տենց, գիտեք ինչ, ես հեռուները չգնամ, տիկինս, որ Սիբելիուս է նվագում, այդ չգիտեմ, դոն, մին, ֆան, սոլը և մնացած նոտաները, և անգլերենով, և ֆրանսերենով, և գերմաներով, նույն նոտաներն են, հայերենով հնչում են նույնը, եթե ես մտնում եմ բեմ, ցանկացած կերպարում, սկսած անգլիական լիրարկայից, մինչև ֆրանսիական կոմ սալմավիվ, և ասում եմ բարև, ամեն ինչ դառնում է հայեր, ուրեմն ինձ որպես, չգիտեմ, ամենա-ամենա անհրաժեշտ միջոց իմ հողն է պետք, իմ լեզուն է պետք, իմ հայերեն խոսացող և լսող հանդիսատեսն է պետք, ես եթե ինչ-որ բան եմ գրում կամ ձեռնարկում եմ բեմադրության համար, ես նախ և առաջ մտածում եմ այս գործը, հայ կնոջը, հայ տղամարդուն ինչպես կհասնի, կարձագանքի թե ոչ, ամենայն հարգանքով, թե ռուսի, թե վրացու, թե ուզբեկի կամ, որով է այլ ազգի ներկայացուցիչներին, բայց ես առաջին հերթին մտածում եմ, հա իմ ասին, իմ ասին, ինչու եմ ես միշտ ասել ու կարևորել ազգային մտածելակերպ, մշակույթում, չես կարող ստեղծել օդի մեջ տանիք, եթե չունենաս ամուր հիմք, ամուր պատ, իսկ մեր ամուրը մեր ազգային է, հասկանում եք ինչի մասին, ազգային է ամեն ինչում, եթե դրա համար թատրոնը լեզու է, կերպարվեց, նկարեց, իսկով ասաց, որ կարմիր տունը ֆրանսիացին չի նկարի, կնկարի, ինչու չի նկարի, ասենք թե Մինասի դեղին լեռները և այլն, հա, երաշցուն արդեն ասացինք, և որև է մի ճուղ վերսեք, հենց դուրս է կար բեմ սկսեցիր խոսել, ամեն ինչ դարնում է հայերեն և պարկ դիրիչ։ Մասնագիտության մեջ մասնագիտական առումով շատ խստապահանջեք, շատ սկզբունքային եք, դա ձեզ ձեր անձնական կյանքում ապրել չի խանգարում, պիտի որ դուք ձեր շրջապատի հարազատների հետ էլ այդպիսին լինեք։ Գիտեք ինչ, որքան որ երկար ես ապրում քո ընտանիքում, քո ընտանիքի հետ, որքան որ շատ եք իրարել շփվում, կամաց-կամաց սեփական պատասխանատվության բեռը սկսում ես կամաց-կամաց վստահել կողակցին։ Չէ, բայց իսկապես, դա շատ նորմալ մի բան է, խստապահանջ, եթե ես այսօր մասնագիտությանս մեջ ինքս ինչ դավաճանեցի, նախ և առաջ ես եմ տուժելու դրա։ Եթե դերասանը չի համապատասխանում իր դերին, ես էլ բեմադրություն եմ անում, ասում եմ, լավ ոչ ինչ, մի քիչ կամաց կխոսես, ընդ է լույսը կհանգցնենք, հայտնի Մելիք Ավակովի խոսքը, կինոյան շում բուդիտ, մուզիկը բուդիտ, ես կարևոր չէ, շում բուդիտ, մուզիկը բուդիտ, կինոյան նկարում են կամոյի մասին, հասկանում եք, շում բուդիտ, մուզիկը բուդիտ, բա սպիկտակլ նի բուդիտ, ուսախ կվերջանա, հասկանում, ես հա պիտի հասնեմ, թե կուս միատ անցում է, բայց կատարյալ ես պարտավոր եմ դա անել,
Դա է իմ գործ։ Ամեն ինչ մատուցել մաքսիմալ պատասխանատվության մակարդակի վրա։ Այլ բան է, որ լավ է, վատ է, հաջողվեցի, թե չհաջողեցի, այդ արդեն բոլորին այլ հարց է։ Կարևորը, որ ես իմ գործի հանդեպ լինեմ այդպիսի և պահանջեմ նույնը դերասանից։ Այդ դրա համար էլ գեղարվեստական ղեկավար չեմ դառնում, որտեվ ոչ մի բարոյական իրավունք վճարելով չնչին գումարներ դերասանին ես չունեմ։ Լավագույն դեպքում պիտի ասեմ, ես քեզ խենթի պես սիրում եմ, արի գրկեմ, ոչինչ, այդ կոպեկներով էլ արայի չունից պետք։ Մի բան եմ ես խնդրում հիմնականում իմ դերասանի հյուրերին, վերջերս ինչ-որ քիչ եմ ես դա խնդրել, բայց ձեզ պիտի խնդրեմ, մենախոսեք, փորձեք մենախոսել, որը կլինի ձեր առաջին, երկրորդ, երրորդ նախադասությունը, ինչ կասեք մենախոսելիս։ Դե քանի որ Սատինին հիշեցինք, մարդ, դա հպարտ է, պետք է հարգել մարդ, չվիրավորել, իմա կարողա չի հիշեմ, կարևորը ինչը, յուրաքանչյուրիս մեջ կա այդ ուժը, հարգել դիմացինին, գնահատել, չվիրավորել, ու եթե անգամ քեզ վիրավորեցի, նույնությամբ չպատասխանել, չչարանալ ու չնախանձել, դա էլ արդեն Վիլյամ Սարոյանն է ասում, այնպես որ ոչ թե մենախոսելու համար, այլ կարծում եմ ոչ միայն ամեն մեկիս համար առանցին, մեր երկրի համար, դա առաջնային խնդիր է, մենք ուրիշ կողակից, ուրիշ հարազատ, ուրիշ Երևանցի, ուրիշ Հայաստանի քաղաքացի չենք ունենալու, մենք ենք, գնահատենք, հարգենք, սիրենք, հաստատ շահելու ենք։ Բրավո, շնորհակալություն պարոն Ստեփանյան, շնորհակալություն, որ եկաք, որ մեր Երևանում եք, մեր կողքին եք, որ շատ կարևոր գույն եք մեր քաղաքում ու բոլորիս կյանքում, բոլոր նրանց, ովքեր մեծանալու ճանապարհին ձեր ներկայացումներն են նայել, ձեր մասնակցության ֆիլմեր են նայել, ես դա իմ այգու քարերն եմ, էլի հերթով ասում, ովքեր մեծացել են ձեր հիմնած թատրոնի ներկայացումները նայելով, շնորհակալություն իմ սերնդի կողմից, որ իսկապես դուք կաք։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ, ոչ միայն հրավերի համար, գիտեք, այնքան էլ հեշտ չէ հիմա անկեղծանալ, բայց երբ որ դու զգում ես, որ քեզ նայում են բարի ազնիվ աչքերով, դու իրավունք չունես այլ կերպ պատասխանել, ի վերջո ինչ է պետք արվեստագետին, որ զգա, որ հավատա, որ նա դեռ պետք է։ Այսքան։ Դուք միշտ պետք եք, շնորհակալություն, ձեզ անսպառ առողջություն ու հաջողություններ։ Լավ է, հաջողություն։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում զրույցներ, ինձ հետ զրույցում այսօր Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, դերասան, բեմադրիչ Վիգեն Ստեփանյաններ։ Այսքանը կհանդիպենք, ցտեսություն։Թեմաներ, որ միշտ արդիական են, քննարկումներ կարևոր իրադարձությունների շուրջ։ Սա զրույցն է, ես Գայան Եփայտյանն եմ։ Եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղում է էկրանին է։